Նշված ձեր բնութագրմամբ իբրև ընտրակաշառքի հետ կապված մեկ դեպք չկա հաստատված։ Ավելին, կատեգորիկ պնդում կկատարեմ, որ Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի հետ ընդհանրապես դա առնչություն չունի։ Բայց եկեք ոչ թե իմ կարծիքը հայտնեմ, այլ եկեք Սահմանադրական դատարանի, որի կազմի մեծամասնությունը այլևս ձեր իշխանության ժամանակ է ձևավորվել։ Երևի թե ձեզ է ասում Սահմանադրական դատարանը։ Ասում է, որ բոլոր այն ձայնագրությունները, որոնց հղում տալով դուք կարծիք եք ձևավորել, հանրությանն էլ մեր տեղեկատվական տեռորի եք ենթարկել, չէր կարելի անել։ Դուք պատկերացնում եք, դուք ամբողջ նախընտրական քարոզարշավը խոսում էիք այդ ձայնագրություններից։ Հակակոռուպցիոն կոմիտեն ամեն օր խոսում էր այդ ձայնագրություններով, Սահմանադրական դատարանն ասում է, որ դա չէր կարելի անել ընդհանրապես, որ դա ազատ քաղաքական մրցակցության խաթարում է։ Երևի չէիք կարդացել ոչինչ։ Մյուս հանգամանքը՝ Սահմանադրական դատարանը պարզում ասում է, որ այդ կենսաթոշակը, որ բարձրացրել եք, լավ չեք արել։ Դա պետք է կանոնակարգվի, ասում է, որ դա նման է սոցիալական կաշառքի, որ պետք է օրենսդիրը դրա վերաբերյալ լուծումներ տա։ Դե երևի դրանից էլ տեղյակ չէիք։ Մյուս հանգամանքը՝ Սահմանադրական դատարանը ասում է, որ դուք վարչական ռեսուրս եք չարաշահել, ատելության խոսք եք տարածել։ Ուղղակի այս ամբողջը արձանագրելով, Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ տեղի ունեցածը ձայնագողության տեսանկյունից արձանագրելով, վերջում ասում է, որ այդ ամեն ինչը ազդեցություն չի ունեցել ընտրության վերջնական արդյունքների վրա։ Դե էդ էլ հիշենք, որովհետև Սահմանադրական դատարանի կազմը, ոնց հիշում ենք, ձևավորվել է այլևս ձեր իշխանության պաշտոնավարման ժամանակ։ Ի դեպ, ակնկալել անկախության այդքան բարձր աստիճան, կարծում եմ, կլինի միամտություն։ Բայց մի բան էլ ասեմ, դուք շատ խոսում եք եվրոպական արժեքների մասին։ Կարող եք, օրինակ, եվրոպական մեկ երկրի օրինակ բերել, որտեղ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը նախքան, մեղմ ասած, պատասխանատու ընտրությունների օրը, այսինքն մի հատ ժամանակագրային ինչ որ հատված վերցնենք, ներկայացնողը լինի կոնկրետ քաղաքական ուժի, կոնկրետ քաղաքական ուժի էլ առաջնորդի օգնականը լինի։ Ի դեպ, ես հիշում եմ, 8-րդ գումարման ազգային ժողովում ես պատգամավոր եմ եղել, Վահագն Հովակիմյանն էլ էր պատգամավոր։ Եթե չեմ սխալվում, այստեղ էր նստում։ Բայց հետո գնաց Կենտրոնական ընտրական հանձնաժողովում նստեց, սկսեց հաշվարկ անել, ոնց որ պատկերը բոլորս տեսանք, թե այդ հաշվարկը ինչ էր։